Անուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո, ամեն։ Երկնավոր հայր, քու անունդ օրհնյալ ըլլա, հոգերեն ու հողերեն բոլոր արարածները անդադար գործնապանեն քեզ, եւ ես քու խոնար եւ թշվար ձարած, ինչքան գուզեմ ինձ ինքս միախառնել անոնց եւ իմ գարգամյալ հոգիս ու մարմնիս ամեն մեկ փճիչովը նույն օրհնությունը վերարակել քեզի, ամեն։ Բարի լույս, բարի արաբոտ, սիրելի քույրերը եւ եղբայրներ, սիրելի հայորդներ, գողջունեմ ձեզ մայր հայրենիք Երևանեն Տեր Հիսուս Քրիստոսի եւ Դիփանանի Հայաստանից արաքերական եկեղեցասիրած եղբայրակցության հոգեոր ամբիոնին անուններով, եւ գմեծարենք իր սուրբ անունը, լսելով փառ քեզ դեր, սուրբ, սուրբ, սուրբ ես դեր Աստված մեր, հզոր Աստված, արարիչ եւ ստեղծիչը աշխարհին եմ մերս։ Մեր օրը գսկսինք օրհնապանությամբ, օրհներկությամբ, փարապանությամբ, մեծարելով իր սուրբ անունը եւ աղոտկով, որը աղոտկը չար գերացնե մեր ընթացքեն, աղոտկով չարին ասեզութենեն կազդակրվինք, աղոտկով օրհնության թռները կբացվի մեր առջև, եւ փարիով եւ խաղությամբ կսկսենք մեր օրը։ Այսօր միտն տերցեմ հետևյալ խորակրով հատվածը. Բայկար մինչև արշալույս, մարդը կոդեմարդեր անոր հետ մինչև արշալույս, ծննդոց 32:24։ Մինչև լույսին բացվիլը Աստված կոդեմարդեցավ Հակոբին հետ։ Հաջախ մեզի համարալ գյանքը կոդեմարդ մնե մինչև լույսին բացվիլը, հավիտենական լույսին, Աստծո լույսին, Հակոբ կոդեմարդեցավ մինչև արշալույս, այսինքն մինչև որ իր աչքերով տեսավ ճշմարիտ արշալույս Աստված։ Առանց կոդեմարդի չեն կնար հանդիպիլ Աստծո։ Ամեն հավատացյալ պետք է Հակոբի նման բայկարի մինչև արշալույս, այսինքն մինչև հաղթանակ, մինչև Աստծո կամքի ճանաչողություն։ Հակոբի նման պետք է բայկարի մինչև որ Աստված մեր անունները փոխե, ինչպես Հակոբին անունը փոխեց, այլ խոսքով մինչև որ մեզ նոր մարդ դարձնե, նոր նգարակիր ու գյանքի նոր նպատակ տա մեզի, որովհետև անունը փոխելը մարդուն նոր նգարակիր, գյանքի նոր ճամփա, գյանքի նոր դեսիլք ու արակելություն դալ կնշանակե։ Մինչև փարը հարադևություն ցույց կտա, ամեն իրակորձում հարադևության հետևանք է, հոն ուր հարադևություն գա, հոն աշխատանքներու գադարելակորձում գա, հոն երազներու իրականացում գա, հոն դեսիտներու մարմնացում գա։ Մեր սովերի հոգևոր տասերևյան այսօր սիրեներ, հավատքը իր բդուղ գուտա, երբ կհարադրենք այդ հավատքին մեջ, թո Աստված մեզի այդ հարադրելու գամքը դա, շնորքը դա, որ հարադրենք ազոցայնը լսելու մեջ, հարադրենք մեր հավատքը ամրապնդվելու մեջ, հարադրենք Աստված բաշտության մեջ, հարադրենք Աստվածաշունչի գիտությունը ամփարելով, հարադրենք Աստծո առաջնորդությամբ թեպի երնային թագավորություն սիրեներ։ Ձեզ գմախտենք բարի աշխարհանքի օր, թո Աստված ձեր պազուկները զորացնե, երնային իմաստությամբ օժ դե ձեր ուղեղները,
Եվ գաղութենք մեր բոլոր հիվանդներուն, որ ասված համբերություն դա, առողջություն դա, եւ զիրենք վերականգնել է Հիսուս Քրիստոսի անունով։ Թող ասված Մխիթարի սկավորները այսօր շատեր չարտընցան եւ քերեզմանի մեջ պիտրվին։ Թող ասված մարդկության սիրո եւ խաղաղության շնորհքի մեջ բահե։ Թող ասված բահե մեր հայրենիք Հայաստանը եւ մեր կրտված հայրենիքները։ Բարի եւ խաղաղ անփորձանք օր ձեզի սիրեներ։